եմ ձեզ Հայաստանի Հանրապետության կառավարությունում։ Ես նախորդ հանդիպման փորձից ելնելով, քանի որ իրական Հայաստանի գաղափարախոսության տեքստը բավականին մեծ է, փորձեցի մի սայեկաշար պատրաստեմ, որ հնարավորինս կարճ և հնարավորինս կետային հասցեական ներկայացնեմ, թե ինչ է իրական Հայաստանի գաղափարախոսությունը և ինչի մասին է։ Իհարկե, ամենակարևոր արձանագրումը, ես խնդրում եմ ուշադրություն դարձնեք էկրանին, ես այստեղ տեսնում եմ։ Իրական Հայաստանը Հայաստանի Հանրապետությունն է, իր միջազգայինորեն ճանաչված տարածքով և սահմաններով։ Սա թվում է, թե շատ պարզ և շատ տրիվիալ արձանագրում է, բայց վերջին տարիներին ես զարմանքով եմ արձանագրել, որ այս թիվը մեզնից շատերին ծանոթ չի։ 29743 քառակուսի կիլոմետրը մեզնից շատերին ծանոթ չի։ Եվ այստեղ ծագել է մի հետևյալ հարց. իսկ ինչու՞ այս թիվը մեզ ծանոթ չի։ Չէ՞ որ դա մեր պետության տարածքն է, միջազգայինորեն ճանաչված տարածքը, և երբ մի քանի իրադրություններում, ձեզ հայտնի իրադրություններում քննադատություն ա եղել, թե օրինակ ես ինչու այս կամ այն երկրի տարածքային ամբողջականությունը ինչու եմ ճանաչել և որն է մոտիվացիան, ես իհարկե նախկինում էլ եմ ասել, բայց հիմա ուզում եմ արձանագրեմ, որ դրա ամենակարևոր մոտիվացիան հետևյալն է, որ նախ մենք ինքներս մեր երկրի տարածքային ամբողջականությունը պիտի ճանաչենք։ Եվ այդ արձանագրումը շատ արտասովոր է, որ կարող է պարզվի, որ մենք ինքներս մեր երկրի տարածքային ամբողջականությունը չենք ճանաչել, այն նկատառումով, որ դա այդքան էլ ճիշտ չի կամ այդքան էլ հասկանալի չի կամ Հայաստանի մասին մեր պատկերացումներին չի համապատասխանում։ Ու այստեղ է ֆունդամենտալ խնդիրը, ընդ որում ես ուզում եմ ասել, այստեղ է ֆունդամենտալ սխալը, բայց ես չեմ ուզում, որ մենք խոսենք, չեմ ուզում այստեղ խոսեմ եզրակացությունների լեզվով, ուզում եմ, որ մենք քննարկենք և փորձենք իրար հետ գալ եզրակացությունների, և ինչի հետ կապված է մեր հաջորդ, իմ հաջորդ արձանագրումը, որը ուղիղ կապ ունի նախորդ արձանագրման հետ։ Հայրենիքը պետությունն է, սիրում ես հայրենիքը, ուժեղացրու պետությունը։ Ինչու և ինչով է հնարավոր այս ձևակերպումը ընդհանրապես որևէ իրականության և մասնավորապես մեր իրականության մեջ։ Էս էլ է շատ հետաքրքիր հարց։ Ճիշտ է, այս նախադասության հետ ես ինքս կապ ունեմ իր ստեղծման, բայց տենց լինում է, չէ՞, որ ինչ-որ մի նախադասություն ասում ես, հետո դու ինքդ սկսում ես վերլուծել։ Ոնց կարար այդ միտքը ծնվեր, ինչու է այդ միտքը ծնվում, ոնց է միտքը աշխատում և ինչու է ծնվում։ Եվ ես այս մտքի հետևից գնալիս արեցի մի արձանագրում, որը բոլորիս հայտնի է, ընդ որում ինչ որ այսօր խոսել ենք և շատ հաճախ ինչ որ խոսում ենք, ամեն ինչն էլ բոլորիս հայտնի է, ուղղակի երբեմն անցնում ենք և չենք նկատում։ Եվ ես առաջարկում եմ մի միտք էլի քննարկման համար, հայրենիք և պետություն հարաբերությունների։ Տեսեք, շատ երկար ժամանակ, առնվազն մի քանի հարյուր տարի, մեր գիտակցության մեջ ո՞րն է եղել մեր հայրենիքը։ Մեր հայրենիքը եղել է Հայաստանը, չէ՞, հասկանալիորեն և ակնհայտորեն։ Բայց պետությունը եղել է, օրինակ, Պարսկաստանը։ Մեր հայրենիքը եղել է Հայաստանը, էլի, ինչ-որ մի հաջորդ ժամանակաշրջանում կամ մի ուրիշ տեղում։ Իսկ պետությունը եղել է Թուրքիան, Օսմանյան կայսրությունը։ Մեր ընկալման մեջ հայրենիքը եղել է Հայաստանը, իսկ պետությունը եղել է Ռուսական կայսրությունը։ Մեր ընկալման մեջ էլի կարող ենք թվարկել, բայց մեծ հաշվով, չգիտեմ, դա գուցե ոչ ամբողջական, բայց ինչ-որ ձևով էլի կապ ունի այս տրամաբանության հետ։ 20-րդ դարում մեր հայրենիքը, 20-րդ դարի 20-ականներից հետո մեր հայրենիքը էլի եղել է Հայաստանը, բայց պետությունը եղել է Խորհրդային Միությունը։ Եվ իմ ընկալմամբ Այստեղ առաջացել են որոշակի խնդիրներ, եւ այդ խնդիրները ես ձևակերպում եմ հետեւյալ կերպ. հայրենիքի պետության ռելիկտային ընկալում, եւ որը հայրենիքի դիրքերից պետությունը ընկալում է որպես օտար մի բան, որովհետեւ մենք ըստ էության մեր պատմական հիշողության մի երկար ժամանակաշրջանում, հա, իմիջիայլոց, այսօր դրա մասին էլ էի մտածում։ Ընդ որում մեր իրականության մեջ մի հատ կա գուցե իր ձևով աննախադեպ բան, որ հայրենիքը էլի եղել է Հայաստանը, բայց պետությունը եղել է Կիլիկիան։ Այս հետաքրքիր բան է։ Հələ տեսեք մենք ինչ անհավանական իրավիճակի մեջ ենք։ Կիլիկիան հայկական պետություն է, բայց ստեղ էլ մեկ խնդիր կա, որովհետև մի դեպքում պետությունը, հայրենիքը եղել է Հայաստանը, ակնհայտորեն, բայց պետությունը եղել է Կիլիկիան, եւ իմ կարծիքով ստեղ ճեղք է առաջացել, իհարկե դա այս իմ թվարկածների նախորդող շրջանում կարող ենք դնել նախորդը եւ դրանից հետո սկսենք հաշվարկը, եւ մենք անկախություն ստանալով մի X պահից գուցե էլի հարցը, որը առաջարկում եմ, մեր պետությանը վերաբերվել ենք, կամ այսօր էլ ես մեկ-մեկ տենց եմ զգում, մեր պետությանը վերաբերվում ենք նույն դիստանցիայով, այսինքն Հայաստանը մեր հայրենիքն է, այստեղ խնդիր չկա, բայց պետությունը ոնց որ թե մեզ այդքան հարազատ չի, ինչքան մեր հայրենիքը։ Եւ ու այստեղ ֆունդամենտալ պրոբլեմներ են առաջանում, որովհետեւ կարա թվա հարց, հա, ինչ անենք, դե հիմա Հայաստանը մեր հայրենիքն է, ոչ թող պետությունը այդքան բան չլինի, հարազատ չլինի։ Այստեղ ֆունդամենտալ պրոբլեմներն են, որ օրինակ հայրենիքի վարչական օրենսգիրք չի լինի։ Լինում է պետության վարչական օրենսգիրք։ Հայրենիքի քաղաքացիական օրենսգիրք չի լինում։ Լինում է պետության քաղաքացիական օրենսգիրք, կամ հայրենիքի չսիրված թեմաներից մեկը հարկային օրենսգիրք չի լինում։ Լինում է պետության հարկային օրենսգիրք, էլ ինչ ասեմ, հայրենիքի իմիջիայլոց, հայրենիքում իրավունքների եւ պարտականությունների հստակ համակարգ չի լինում։ Ինքը նենք չի, որ չկա, բայց ինքը հստակ ձևակերպված չի։ Իրավունքների եւ պարտականությունների հստակ համակարգ լինում է պետության մեջ, եւ հետեւաբար իրական Հայաստանը այս նաեւ այս ճեղքը հայրենիքի եւ պետության մեջ լրացնելու մասին է։ Եւ դա անելու համար հետեւյալ մի տրամաբանությունն եմ առաջարկում որպես քննարկման նյութ, որը գաղափարախոսության նախնական տեքստում չկար, չնայած ես սա հրապարակել էի, բայց հետո մտածեցի, որ սա որպես եզրափակիչ դրույթ շատ կարևոր է։ Եւ այդ խոսույթը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետության քաղաքացի, պետությունը դու ես, դու ես Հայաստանի Հանրապետությունը։ Սա ինչի համար է, ինչ ենթատեքստ, որ իմաստ ունի։ Սա նրա համար է, որ քաղաքացու եւ պետության միջեւ օրգանական կապ ստեղծվի։ Այսինքն պետությունը ոչ թե մի ուրիշ մարդկանց կողմից պարտադրված բան է, որը մեզ ծանոթ առնվազն, լավ, առնվազն Կիլիկիայից հետո մեզ ծանոթ բանն է, ֆորման է պետության։ Երբ որ մենք ասել ենք պետություն, մենք հասկացել ենք, որ ինչ որ մեկը մեզ նվաճել է եւ իր կարգերն է մեզ պարտադրել։ Եւ հետեւաբար պետության մասին մեր ընկալումը շարունակում է մնալ այդպիսին։ Բայց այս դեպքում իսկականից մենք ենք պետությունը, դուք եք պետությունը, քաղաքացին է պետությունը, որովհետև Հայաստանի քաղաքացիներն են ի վերջո հիմնադրել այս պետությունը։ Բայց հիմնադրելը շատ կարևոր է, բայց նաև մենք խնդիր ունենք իմ ասածի բերումով, որ մենք օրգանական կապեր ստեղծենք մարդու, ամեն մարդու եւ պետության միջեւ։ Ամեն մարդ ընկալի, որ սա իր հարազատ պետությունն է։ Հասկանում եք, ընդ որում կապ չունի իշխանությունը, նու այն տրամաբանությամբ, որ իշխանությունը ընտրված է։ Երբ որ իշխանությունը ընտրված է եւ ժողովուրդը ունի իշխանություն ընտրելու հնարավորություն, իշխանությունը ըստ էության այն կառավարիչների խումբն է, ում ժողովուրդը որոշում է, ոնց է որոշում, ինչու է որոշում, կարևոր է, որ ազատ, օրինական, մրցակցային, բայց դա լրիվ ուրիշ թեմա է։ Այսինքն իշխանությունը, կառավարությունը չի կարելի, եթե նույնիսկ շատ չսիրված է կառավարությունը, նույնացնել պետության հետ։ Այսինքն կառավարությունը հարվածելու համար, կառավարությանը հարվածելու համար հարվածել պետությանը, որովհետև ոչ մեկ, օրինակ, հազար ներողություն, ասենք, օրինակ, շատ հնարավոր է, որ մենք մեր տուն հրավիրենք ում, ասենք, էլեկտրիկի, որովհետև մենք իր կարիքը ունենք, ինքը վարձենք իրան, որ մեր էլեկտրականության հարցերը լուծի։ Ինքը կարա վատ աշխատի, ինքը կարա վատ էլեկտրիկ լինի, իր արդյունքում կա իր գործողությունների արդյունքում կարա կարճ միացում լինի, իր գործողությունների արդյունքում կարա վնաս հասցվի տանը ընդհուպ, բայց դա չի նշանակում, որ մենք հրաժարվելու ենք այդ մեր կապը մեր տան հետ, բան ենք անելու, դրանից թուլանալու է։ Մենք կարող ենք էլեկտրիկին փոխենք, իրան դուրս հրավիրենք, ուրիշ ավելի լավ էլեկտրիկ բան անենք, հրավիրենք, որը ավելի գիտակցված ձևով էլեկտրիկ հրավիրենք, որ իմանանք ինքը ի վիճակի է այդ գործը անել։ Նույնը պետությունն է, կառավարությունը էլեկտրիկ է, չգիտեմ, մեխանիկ է, իրավաբան, ամեն ինչ է, այսինքն ոչ թե ամեն ինչ է, ամեն կա տարբեր ուղղություններ, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն կա, առողջապահության նախարարություն կա, բարձր տեխնոլոգիա, այսինքն այդ բոլոր ծառայությունները, երբ որ մենք մեր տանը բան ենք անում, եւ հետեւաբար շատ կարեւոր է, որ ամեն քաղաքացի ինքը ընկալի տենց, եւ իրական Հայաստանը գաղափարախոսության նպատակներից մեկն է, որ քաղաքացին ընկալի, որ պետությունը ինքն է։ Ինչարը սա շատ կարևոր զուգահեռ է տանում բանի ժամանակի Լյուդովիկոսի հայտնի բանի հետ, խոսքի հետ, որը ասում էր, որ պետությունը ես եմ։ Այսինքն այս զուգահեռը հիմա Հայաստանի Հանրապետությունում քաղաքացին պետք է ասի պետությունը ես եմ, եւ կառավարությունն էլ քաղաքացուն ասում է, որ պետությունը դու ես։ Եւ հետեւաբար պետության կարիքները հոգալը որպես իր ապրելու տեղ քաղաքացուն պետք է նույնքան բան լինի, ընկալելի լինի։ Տան հոգսը մեզնից յուրաքանչյուրը իր տան հոգսը համարում է իր լեգիտիմ հոգսը։ Եվ տան հոգսը լուծելու համար մենք ինչ ենք անում։ Մենք փորձում ենք աշխատել, աշխատանք ունենալ, եկամուտ ունենալ, վաստակ ունենալ եւ տան հոգսերը հոգալ։ Նույնն է պետությունն է, որովհետև մենք ընդ որում այդտեղ ամենատարբեր կոմպոնենտներ կան, սկսած անվտանգությունից մենք պինդ դուռ ենք առնում, որպեսզի բան չլինի, հեշտ չլինի ներխուժել այդ տուն։ Ենթադրենք ամենատարբեր կարիքներ, որոշակի կոմֆորտ ենք փորձում ապահովել, լավ մթնոլորտ ենք փորձում ապահովել եւ այլն եւ այդպես շարունակ։ Դրա համար դա անելու հնարավորություն եւ գիտելիք ունենալն է, բայց այդ ամեն ինչը տան մակարդակում համենայն դեպս մենք ավելի շատ ենք համարում մեր իսկ անելիքը։ Չնայած էլ եմ ասում, այդ ամեն ինչը միջավայրային երևույթ է, այնպես չի, որ առանձին վերցրած մարդը այդ ամեն ինչը կարող է անի, բայց եթե պատկերացնենք, որ միջավայրը ձևավորվում է այս տրամաբանության մեջ, հետևաբար պետությունը, հայրենիք պետությունը, որպես աշխատելու, ստեղծագործելու, վաստակելու, երջանիկ լինելու, ապրելու եւ վայելելու միջավայր, որը պետք է քաղաքացուն հնարավորություն տա աշխատանքով հարստանալ եւ հետեւաբար նաեւ հարստացնել պետությունը։ Եւ այստեղ է, որ հաջորդ կարևոր արձանագրումն է իրական Հայաստանի գաղափարախոսության, որ մենք միշտ համարանքով ենք վերաբերվել, համեն դեպս իմ լրագրողական գործունեության ընթացքում եղել այդտեղ, ես մոնիտորինգ չեմ արել, բայց վստահ եմ, որ եթե մենք մոնիտորինգ անենք մեր մամուլում, հանրապետության հիմնադրման առաջին օրերից, ես համոզված եմ, որ 95 եւ ավել տոկոսով որտեղ հաց այնտեղ կաց արտահայտությունը դիտարկվել է նեգատիվ կոնտեքստում։ Որովհետեւ դա ընկալվել է որպես արտագաղթի կարգախոս։ Այսինքն ասել ենք, մարդիկ արտագաղթում են, որովհետեւ առաջնորդվում են որտեղ հաց, այնտեղ կաց սկզբունքով։ Բայց ոչ մեկ հարց չի տվել, ես էլ հարց չեմ տվել ինձ, թե բա մի րոպե, բայց մարդը իր հայրենիքի ու պետության մեջ ինչի հաց պետք է չունենա։ Այսինքն, որ մարդը իր հայրենիքի եւ իր պետության մեջ չունի հաց, մենք դա նորմալ ենք համարել։ Համենայն դեպս հարցին այդ դիտանկյունից չենք նայել։ Ասում ենք, դե այս ժողովուրդը առաջնորդում է, որտեղ հաց այնտեղ կաց տրամաբանությամբ։ Բայց մյուս կողմից այնտեղ, որտեղ չկա հաց, խնդիր է, չէ՞։ Հա կարելի է որոշակի ժամանակ ասկետային կյանք վարել, բայց սնունդը հացը կենսական կարիք է, բայց նաև հացը, երբ որ կա հաց, արդեն ինքը ավելի այլ բաների անհրաժեշտություն է առաջանում, այդ թվում հոգևոր։ Եվ իրական Հայաստանի գաղափարախոսությունը փորձ է անում պետությունը եւ հայրենիքը եւ հացը դնել նույն շղթայի, նույն տրամաբանության, նույն բանաձևի մեջ, որ դրանք տարբեր բաներ չեն։ Հենց այդ մեր իրականության մեջ պետությունը, հայրենիքը, ինչպես արդեն ասացի, եւ հացը եղել է միշտ ուրիշ տեղ, որ մարդ պետք է գնա ուրիշ տեղ աշխատի, որպեսզի հաց վաստակի, ու կարա գա հայրենիքում ինչ որ մի ժամանակավոր ապրի, հետո էլի գնա, հաց վաստակի, հետո էլի վերադառնա։ Այս շատ կարևոր դրույթ է, որ մենք պետք է պետությունը ընկալենք որպես բարեկեցության գործիք, որովհետև սա շատ կարևոր բան է։ Հայաստանի Հանրապետությունը ինչի համար է, եւ ֆունդամենտալ առումով իրական Հայաստանի գաղափարախոսությունը անդրադառնում է Հայաստանի Հանրապետության ֆունկցիոնալ նշանակությունը։ Ի վերջո Հայաստանի Հանրապետությունը մեզ համար հենման կետ է այլ ավելի ուրիշ հայրենիք եւ պետություն ունենալու համար, թե Հայաստանի Հանրապետությունը ինքը այն նպատակ պետությունն է, որը մենք ունենք, որը միջոց է կամ գործիք է, կամ որը տարածք է մեր քաղաքացիների երջանկությունը, բարեկեցությունը, անվտանգությունը եւ զարգացումը ապահովելու համար։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը հենման կետ է ուրիշ հայրենիքի մասին երազելու համար, թե Հայաստանի Հանրապետությունը այն հայրենիքն է եւ այն պետությունն է, որը մեր երազանքների պետությունն է, եւ իրական Հայաստանի գաղափարախոսությունը նախագիծը փորձ անում այս հարցը նույնպես հաշտեցնել, որ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը հենման կետ չի ուրիշ երկրի մասին երազելու համար։ Հայաստանի Հանրապետությունը հենց այն երկիրն է, որը ունենալով զարգացնելով մենք պետք է արձանագրենք, որ հասել ենք մեր երազանքին։ Եվ այս տրամաբանությամբ, քանի որ երազանքը միշտ ապագայի հետ է կապվում, էս էլ է շատ կարևոր բան, որ ապագայի մասին մեր պատկերացումներ պետք է որոշակիորեն, համենայն դեպս իրական Հայաստանի գաղափարախոսությունը առաջարկում է, որ ապագայի մասին մեր պատկերացումներն էլ մենք փոխենք, որովհետև մենք միշտ կամ հաճախ կամ երբեմն ապագան ընկալում ենք որպես հեռու մի բան, որը որպես հեռու մի բան, բայց իրականում ապագան այդքան էլ հեռու բան չի, որովհետև ապագան կախված է այսօրվա մեր գործողություններից, կամ այսօր առավոտը, այսօր արդեն ապագա էր, չէ՞, որովհետև դեռ պիտի տեղի ունենար։ Եվ այս ինչ կապ ունի եւ ինչի է կարևոր, ինչի եմ շեշտում սա, որովհետև երբ որ ապագան ընկալում ես հեռավոր մի բան, մտածում ես, որ դրան ուղղված գործողությունը կարելի անել նաև վաղը, կարելի անել մյուս օրը, այն մյուս օրը, այն մյուս օրը, ավելի լավ ժամանակներ լինեն, ավելի լավ պայմաններ լինեն, ավելի լավ միջավայր լինի, ավելի բարենպաստ մթնոլորտ լինի, բայց դա իրականություն չի, որովհետև մթնոլորտը և միջավայրը ավելի լավը չի լինելու այն պարագայում, երբ որ դու սպասես դրան գործողություն անելու համար, ընդհակառակը, դու պետք է գործողություն անես, որ ապագան լինի ավելի լավը, եւ հետեւաբար այս կարգախոսով եմ նաեւ ուզում ամփոփել, որը արձանագրում է. Ապագան այսօրն է, այսօր սկսիր լինել այնպիսին, ինչպիսին ուզում ես լինել ապագայում։ Այսինքն սա անհատի մասին է, սա հանրության մասին է, սա պետության մասին է, եւ շատ կարեւոր է, որ ապագայի նկատմամբ այդ վերաբերմունքը փոխվի, որովհետեւ մենք միշտ այսօրվա դառնության հաղթահարումը, այսօրվա պրոբլեմի հաղթահարումը կապում ենք ապագայում բացվելիք հնարավորության հետ։ Այստեղ խնդիրն այն է, որ մենք ընկալումն այն է, որ այդ հնարավորությունը այսօր է, նույնիսկ եթե այսօր այդ հնարավորությունը չկա, մենք պետք է աշխատենք այդ հնարավորությունը բացելու վրա։